Ես մի սաղմոս պիտի կարդամ, թե իմ պատգամի հետ կապ ունի այնքանով, որքանով Աստվածաշին չի մեջ ագրված. Առավոտյան, երբ որ ես կարդում եմ այս հատվածը, ինձ հետ շատ խիստ խոսեց այս հատվածը, շատ ուժեղ. Եվ ես դրա տպավորության տակ հիմա պետք է այս սաղմոսը կարդամ. Որքան սիրելի են քո բնակարանները, ով զորաց Տեր. Իմ անձը ցանկանում է եւ փափագում է Տիրոջ սրահներին, իմ սիրտը եւ իմ մարմինը ցնծում են կենթանի Աստծով. Ես ուզում եմ հեղինակի սրտի ճիչը լսեք, հասկանաք. Ես ուզում եմ ամբողջ խորությամբ մտնեք այս խոսքերի մեջ. Որքան սիրելի են քո բնակարանները, ով զորաց Տեր. Իմ անձը ցանկանում է, ոչ միայն ցանկանում է, փափագում է Տիրոջ սրահներին. Իմ սիրտը եւ իմ մարմինը ցնծում են կենթանի Աստծով. Ծիտնել տուն քթավ եւ ծիծեռնակը բուն իրան համար, որ իր ձագերը դնե նրանում, այսինքն քո սեղանները, քո ով զորաց Տեր, իմ թագավոր եւ իմ Աստված. Երանի քո տան բնակողներին, նրանք հավիտյան կորսնեն քեզ. Երանի այն մարդկանց, որ նրանց զորությունը քեզանից է, որ նրանց սրտերում պատրաստված ճանապարհներ կան. Արտասուքի ձորովն անցնելով էլ նրանք աղբյուրի պես են շինում եւ աշունի անձրևները ծածկում են օրհնությունով. Նրանք զորությունից զորություն են գնում եւ Աստծուն երևում Սիոնի մեջ. Ով Տեր, զորած Աստված, լսիր իմ աղոթքը, ականջ Տեր, ով Հակոբի Աստված, ով մեր վահանը, Աստված, տես եւ քո օծյալի երեսին նայիր, որովհետեւ լավ է մեկ օր քո սրահներում, քան թե ավելին ուրիշ. Ուզում եմ դուրը պահել իմ Աստծո տան, քան բնակվել ամբարիշների տներում, որովհետեւ Տեր Աստվածն արև եւ վահան է. Տերը շնորք եւ փառք է տալիս, նա ոչ մի բարիք չի խնայում անարատությամբ գնացողներին. Ով զորաց Տեր, երանի այն մարդին, որ քեզ է հուսացած. Ամեն, ամեն. Ես չգիտեմ, դուք ինչպիսի փափագով եք եկել, կամ ուզեցել եք գալ կամ չգալ, կամ ինչն է բերել ձեզ այստեղ, պատահականությունը, ցավը, կարիքը, ցանկացած պարագայում, լավ է, որ դուք այստեղ եք. Գոհացի Աստծուց, որ հիմա դու այստեղ ես. Ես փառք եմ տալիս Աստծուն, որ ես այստեղ եմ. Ես միշտ եմ այստեղ լինելու, քանի կամ. Եվ Սուրբ Գիրքն ասում է, երանի Տիրոջ տան մեջ բնակվողներին. Երանի քեզ, եթե դու Տիրոջ տան բնակվողներից ես. Երանի քեզ, կարող ես ձեռքը դնել քո վրա ու ասել, երանի ինձ, որովհետև ես Տիրոջ տան բնակվողներից եմ. Ալելույա. Խնդիրն էստեղ էս տեղը չի, էս աթոռը չի, խնդիրն էստեղ էս ամբիոնն ու էստեղ կանգնած մարդը չի. Խնդիրը այս տան Տիրոջ հետ է կապված. Ես նրա անունով եմ էստեղ. Այս աթոռը նրա անունով է դրված էստեղ. Այս ամբիոնը նրա անունը փառավորելու, նրա առաքինությունները քարոզելու համար է էստեղ դրված. Ամեն, ամեն. Սրա հետ կապված երկու բան ասեմ շատ արագ. Թող սա լինի իմ պատգամի հաշվին, որովհետև պատգամս բոլորովին ուրիշ թեմայով է. Մի առիթով, երբ որ Նապոլեոնը դարձել էր Ֆրանսիայի կեսարը եւ Ֆրանսիայի փառքը տարածվել էր ամբողջ աշխարհում, ինքը գրեց. Ֆրանսիայի գահը ընկած էր ճանապարհի կողքի կանավում կամ արվակում եւ ես սրի ծայրով այն բարձրացրեցի. Անցան տարիներ. Հայտնվեց մենակության մեջ լքված ու աքսորված եւ գրեց հետեւյալը. Մեծն Նապոլեոն Բոնապարտը, ես մեծն Ալեքսանդրը, Ալեքսանդր Մակեդոնացու մասին է խոսքը, եւ Հուլիոս Կեսարը, մեր կայսրությունները հիմնեցինք սրի վրա. Հիսուսն ազովրեցին, իր կայսրությունը հիմնեց, իր թագավորությունը հիմնեց սիրո վրա.
Հիմա շարունակությունը լսեք։ Հիմա ինձ համար, մեզ համար մեկ հոգի անգամ պատրաստ մարդ չկա, որ մեռնի, իսկ նրա համար միլիոններն են պատրաստ մեռնելու։ Ամեն։ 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 Ասեցի սա պատգամից դուրս իմ պատգամի ժամանակի հաշվին։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մարդկանց մոտ միշտ գայթակղություն է եղել սրով փառք բարձրացնել։ Այդպիսի գայթակղություն կար նաև հրեաների մոտ, և սպասում էին Մեսիային, որ կար ռոմացիներին էլ ջախջախեր, չգիտեմ, բոլորին իրենց թագավորությունը։ Հիսուսն եկավ, ասավ, իմ թագավորությունն այս աշխարից չի, իմ թագավորությունն այստեղից չի։ Բոլորը հիասթափված էին, և նաև Հիսուս մի ուրիշ առիթով ասավ. Սուր բարձրացնողը սրով կնգնի։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, կապ չունի, թե երբ է դա տեղի ունենում, բայց միշտ սուր վերցնողը սրով ընկնում է։ Սրով ընկել է, սրով ընկնում է և սրով կընկնի, սուր վերցնողը։ Ուր են կայսրությունները, ուրա Եգիպտոսը, ուրա պարսկական կայսրությունը, ուրա ռոմական կայսրությունը, ասեմ ձեզ, ուրա ռուսական կայսրությունը, ուրա։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մտածեք մի բան, սիրելի երիտասարդներ, մենք էլ ենք մի ամտություն ունեցել, և հիմա էլ ոմանք այդ մի ամտություն ունեն, և անգամ երգում են, միայն զենքով կա հային փրկություն։ Վերջապես երբ է դա լինելու, վերջապես երբ է Հայաստանը ավելի շատ անալու, քան Ռուսաստանը, երբ է լինելու, որ Հայաստանն ավելի շատ ժողովուրդ է ունենալու, քան Ամերիկան, վերջապես երբ է դա լինելու, որ Հայաստանի ատոմային այդ բայեգալով կեք, ինչ են ասում, վերջ այդ մարտագլխիկները, երբ են շատանալու Ամերիկայից, Ռուսաստանից, որ Հայաստանը վերջապես զենքով հաղթություն ունենա։ Հայաստանին մի ճանապար կա, սիրո և արդարության ճանապարը, ուրիշ ճանապար չկա, մնացածը փակուղ են տանում, տարել են, տանում են, և դրա շահարկում են միայն նրանք, որոնք էտեղ շահ կարող են ունենալ, պխտոր ջրում ձուկ բռնել։ Այդպես է եղել, այդպես է այսօր, և եթե շարունակվի, այդպես է լինելու։ Թողենք սա։ Սիրելի երիտասարդներ, հատկապես ձեզ, ես կոչ եմ անում, արդարների շատանալով երկիրը ծաղկում է։ Եկեք մեր արդարությունը դարձնենք այս երկիրը ծաղկելու պատճառ։ Իսկ դա խոսքով չի, ես արդար եմ, արդարությամբ վարվի, արդարություն արա ընկերոջը հետ, սովածին կերակրի, օգնություն կարիք ունեցողին բարձրացրու, և այդպես ազգը կբարձրանա։ Ատելությամբ հարց չի լուծվել, չի կարողացել Ալեքսանդր Մակեդոնացին լուծի, չի կարողացել Հուլիոս Կեսարը լուծի, չի կարողացել շատ կեսարներ ու թագավորներ լուծեն, և չի կարողացել Նապոլեոնը լուծի, և դառնությամբ արդեն մենության մեջ, աքսորի մեջ գրում է, մի հոգի չկա իմ համար մեռնելու։ Այնինչ ինքը ստիպում էր, որ հազարներ իրակայսրության համար մեռնեին, և շատ ֆրանսացիներ մեռան սրի ծայրով, Ֆրանսիայի թագը կանավից, արվակից բարձրացրեցի, լավ արեցիր։ Ուրա հիմա այդ կայսրությունը, ինչև է, աշխարը գտնվում է չարության մեջ, ձեր սրտերը թող չչարանա, և ոչ սրան մեղադրեք, ոչ նրան մեղադրեք, ոչ մեկը արդար չի, չկա արդար կողմ, չկա և վերջ, ոչ արևմուտք, ոչ արևելք, թողեք դրանք, դատարկ խոսակցություններ են, և սիրտ մաշեցնող զրուցներ։ Հիմա ես կլինի, սրանք մեղավոր էին, նրանք արդար էին, ես նորից ասում եմ, բոլորը մեղավոր էին, և վերջ, թողենք այդպիսի դատարկ խոսակցությունները։ Սուրբ գիրքը ասում է, որ աշխարը գտնվում է չարի մեջ, և գտնվում է Ամերիկան չարի մեջ, և Հայաստանը չարի մեջ, և Ռուսաստանը չարի մեջ, և Ուկրաինան, և բոլորը չարի մեջ են գտնվում։ Թողենք, դա մեր բաժինը չի, մեր բաժինը արդարությունն ավելացնելն է։ Ամեն, ամեն։ Երանի նրանց, որոնք տիրոջ տան մեջ են բնակվում, երանի տիրոջ տան մեջ բնակվողներին,
Ես ուզում եմ նայեմ այն կամերաներին, չեմ սիրում այդպես, բայց ասեմ. Նրանք ովքեր կարող էին Տիրոջ տան մեջ լինել եւ հիմա սուրճի սեղանի շուրջ կամ չգիտեմ Ադիբուդիով կամ չգիտեմ ինչով դու չես կարող համն ու հոտը զգալ այստեղի, չես կարող, ուղղակի չես կարող, չես կարող. Իսկ նրանք ովքեր շատ հեռվից են եւ նրանք չեն կարող այստեղ լինել, վայելեք Տեր օրհնից ես. Ամեն, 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 Փառք Տիրոջը. Այսօր ես պիտի քարոզեմ, միասին պետք է կիսվենք, ինչ է Աստված պաշտությունը, ուզում եք իմանալ, ես որ սկսում եմ ինչ-որ մի թեմա, նախ ուզում եմ հասկանալ, այն ինչի մասին, որ ես խոսելու եմ, եթե բոլորին հարց տան, բոլորին նույն պատասխանը կտան, օրինակ հիշում եք, ինչ-որ մի անգամ էր, նախավերջի անգամ, ես հարցնում եմ, ինչ է երկնքի արքայությունը, Ես համոզված եմ, որ անգամ եթե ես մանրակրկիտ փորձել եմ թեման շոշափել, միևնույն է, էլի եթե հիմա ես հարցնեմ ինչ է երկնքի արքայությունը, կդժվարանա շատերը ասել։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, իսկ ինչ Աստված պաշտությունը։ Փորձեք այդ պատասխանը ձեր մեջ ձևակերպել։ Ինչ Աստված պաշտությունը։ Ես հիմա այսօր Աստված պաշտության մասին պետք է խոսեմ։ Ռոմացի 8-րդ գլխի 29 համարում գրված է. Որովհետև նրանց, որ նախապես գիտեր, նախասահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինել։ Կարդացել ենք բոլորս, անգիր գիտենք, Աստված ինձ քեզ, որ նախապես ճանաչում էր, որ մենք պետք է նրա անունին հավատանք, ոչ թե մենք արդար էինք, այլ նա տեսավ, որ մենք կհավատանք իր անունին, մենք հավատացողներ ենք։ Մենք մինչև մեր հավատքի գալը արդարներ չենք եղել, ժողովուրդ, մոռացեք, մեր բարեպաշտության համար Աստված մեզ չի կանչել։ Այլ Աստված տեսելա, որ մենք կարող ենք հավատալ, կհավատանք։ Եվ նա Աստված սահմանեց մեզ, ինչի համար, ուշադիր լսեցիք, չէ, որ իր որդու նման լինենք, որ իր որդու պատկերին կերպարանակից լինենք։ Աստծո նախասահմանությունը ամեն հավատացողին։ Եթե հավատում եք, ասեք ամեն։ Ամեն։ Աստված ուզում է, որ մենք ճանաչենք եւ նմանվենք իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Երբ մենք հավատում ենք եւ ընդունում ենք Հիսուս Քրիստոսին, մենք փրկվում ենք եւ վերստին ծնվում։ Ամեն։ Ամեն։ Ուրիշ ճանապարհ չկա։ Բայց դա միայն սկիզբն է։ Մենք պետք է աճենք, մենք պետք է հասակ առնենք մինչև Հիսուս Քրիստոսի նմանվելը, կամ ինչպես Եփեսացիս թուղթն ասում, Հիսուս Քրիստոսի հասակի կատարյալ չափը ունենալը։ Ամեն։ Կարծում եմ ոչ մեկը չի սա վիճարկի, ձեր երեխան, որ ծնվում է ձեր տանը, դեռ շատ պիտի նրա վրա ջանք, հոգս, աշխատանք, նվիրում, անքուն գիշերներ դնեք, որ նա դառնա ձեզ նման։ Թե բնավորությամբ, թե ձեր արժեքներին համապատասխան։ Ուրեմն, Եփեսացի 4-րդ գլխի, ես երբեմն երկար հատվածներ եմ ընտրում ընթերցելու համար, առանց վարանելու եմ ընթերցում, գիտեք ինչու, որովհետև մտածում եմ, լավ, եթե ես շատ բան չասեմ, չհասնեմ ասել, ոչինչ, բայց եթե ես որոշակի հատված ավետարանից ընթերցեմ, դա լավագույն ժամանակ կլինի ձեզ համար, ավետարանը լսելու, ու շատ իր հետևեք ինձ, 4-րդ գլուխ Եփեսացիների թուղթ, 11 համարից բավականի երկար հատված պիտի կարդամ, Եվ նա մի քանիսին տվեց առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ և վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև որ բոլորս հասնենք հավատի և Աստծո որդու ճանաչելու միությանը և կատարյալ մարդ լինենք, Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Ուշադիր լսեք, ես պատգամ հենց այս հատվածների վրա եմ կառուցել։ Եվ այլևս երեխա չլինենք տարուբերված ու տատանված վարդապետության ամեն քամուց, մարդկանց խաբեությամբ, որոնք դուք խաբեությամբ խաբելով մոլորեցնում են, բայց սիրով, ճշմարտությունը խոսելով, ամեն բանում աճեք, աճեք Հիսուս Քրիստոսի մեջ, որ գլուխն է,
որից ամբողջ մարմինը բոլոր հոդվածների միջոցով կազմվում է եւ հարմարվում ամեն մի անդամի ներգործելու չափով եւ աճում ու կառուցվում է սիրով արդ սա եմ ասում եւ վկայում տիրոջով որ դուք այլևս այնպես չապրեք ինչպես հեթանոսներն են ընթանում իրենց մտքի ունայնությամբ որոնց միտքը մթագնաց է եւ օտարեն աստծո կյանքից իրենց տգիտության պատճառով որ իրեն սրտերի կուրության հետևանքն է որ անզգայացած ագահությամբ իրենց անձերը անառակության մատնեցին բղծության բոլոր գործերի մեջ բայց դուք քրիստոսին այդպես չճանաչեցիք ճանաչել ճանաչել շեշտում եմ չճանաչեցիք եթե իհարկե նրան լսեցիք եւ նրանից սովորեցիք այն ինչ ճշմարտությունն է Հիսուսի մեջ դրա համար ձեր վրայից հանեք ձեր նախկին ընթացքի համեմատ եղող հին մարդուն հանեք հին մարդուն որ առաջ ունեիք որ ուներ խաբեբա ցանկություններով լծված եւ ապականված էր եւ ձեր մտքի հոգով նորովեցեք եւ նոր մարդը հագեք որ աստծո պատկերի պես է Նորից նմանություն, նորից պատկեր, ճշմարտությամբ, արդարությամբ և սրբությամբ. Դրա համար մերժելով սուտը, խոսեք ճշմարտությունը, ամեն մարդ իր ընկերոջ հետ. Ենքան քիչ կլսվի շատ քրիստոնյական եկեղեցիներում և շատ քարոզների մեջ. Դրա համար մերժելով սուտը, խոսեք ճշմարտությունը, ամեն մեկը իր ընկերոջ հետ. Ճշմարտությունը խոսեք ամեն մեկը իր ընկերոջ հետ քանի որ միմյանց անդամներ եք թե բարկանաք էլ մեղք մի գործեք թող ձեր բարկությունն անցնի մինչև արեգակի մայր մտնելը եւ սատանային տեղ մի տվեք նա ով գողանում է թող այլևս չգողանա այլ մանավանդ աշխատի իր ձեռքով բարի գործելով որ կարիքավորներին էլ տալու բան ունենա ոչ մի վատ խոսք դուրս չկա ձեր բերանից այլ այն որ բարի է շինության համար օգտակար որպեսի լսողներին շահ տա եւ մի տրտմեցնեք աստծո սուրբ հոգուն որով կընկվեցիք փրկության օրվա համար ամեն դառնություն բարկություն զայրույթ աղաղակ հայհոյություն թող վերանա ձեզանից ամեն չարությամբ հանդերձ եւ իրար հետ քաղցր եղեք գթած իրար ներելով ինչպես աստված էլ քրիստոսով ձեզ ներեց Նմանվեցեք Աստծուն ինչպես սիրելի որդիներ եւ սիրով ընթացեք ինչպես Քրիստոսն էլ մեզ սիրեց եւ իր անձը մեզ համար մատնեց անուշահատ զոհ եւ պատարակ լինելու ամեն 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 Մենք աճում ենք ամեն օր կամ ավելի ճիշտ ձևակերպեմ մենք պիտի աճենք ամեն օր որովհետեւ ամեն օր չի որ մենք աճում ենք ինչպես ենք մենք աճում Ինչպես են ձեր երեխաներն աճում, կարող եք պատկերացնել, տալիս եք նրանց այն համապատասխան կերակուրը, որ իր տարիքին, իր օրերին, իր ամիսներին, իր շաբաթներին համապատասխանում է։ Ամեն։ Ամեն օր աճում ձեր երեխան, թե օրը մեջ։ Ամեն օր։ Ամեն օր։ Ուրեմն աճելու համար համապատասխան եւ միջավայրը պետք եւ համապատասխան սնունդ։ Օրհնյալ լինի միջավայրը, նաև եկեղեցին։ Եվ օրհնյալ լինի սնունդը, նաև Աստվածաշունչը։ Եվ օրհնյալ լինես դու, որ կարիք ունես այս սնունդին եւ այս միջավայրին։ Ամեն։ Ամեն։ Պետրոսը երկրորդ Պետրոս 1 առաջի գլխի 3-րդ համարում գրում է։ Ինչպես որ նա նրա Աստվածային զորությունը շնորեց մեզ, այն ամենը որ կյանքի եւ աստվածպաշտության համար պետք է ճանաչելու նրան ով մեզ կանչեց իր փառքին եւ առաքինությանը նա իր աստվածային զորությամբ շնորհեց այն ամենը մեզ որ կյանքի եւ աստվածպաշտության համար պետք է որ մենք ճանաչենք նրան ես շեշտում եմ բաներ եմ շեշտում մեզ արդեն տրված է դա Եվ դա մեզ տրվում է վերստին ծնվելուց, երբ մենք փրկվում ենք, մենք մեր բարի գործերով չենք փրկվում, բազում անգամներ ասել ենք, եւ չենք կարող փրկվելու համար անհրաժեշտ է լինել կատարյալ, բայց մարդկանցից ոչ ոք
չի կարող լինել կատարյալ եւ չի եղել երբեք որևէ մեկը կատարյալ իր բարի գործերով։ Գրված է Հռոմացի 3:10-ում արդար չկա, մեկն էլ չկա, չկա հասկացող, չկա Աստծուն փնտրող, ամենք մոլորվեցին, միասին անպիտան եղան, չկա բարություն անող, մեկն անգամ չկա, չկա։ Ուզում եմ հայտարարեմ, անգամ Աբրահամը, որ իր որդուն տարավ, որպիսի զոհասեղանի վրա զոհի, Աբրահամը այդ իր բարի գործի կամ այդ հերոսության համար չփրկվեց։ Գրված է, Աբրահամը հավատաց, եւ այդ հավատքը նրան արդարություն համարվեց։ Այդպես էլ բոլորը, եթե Աբրահամը չկարողացավ իր գործերով արդարանալ, իսկ Աբրահամից մեծ գործ արելա միայն Աստված, Աբրահամի ձեռքը բռնեց, որ իր զավակին չսպանի, բայց ինքը իր երեսը շուռ տվեց, որ չտեսնի իր որդու տառապանքը, եւ երբ որ հասկացավ, որ որդին հասկացավ, որ հայրը երես է թեկել իրենից, բացականչեց, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Դա Հիսուսի համար ամենատառապալի պահն էր, որովհետև ինքը միշտ ասում էր, ես տեսնում եմ իմ տիրոջը, իմ կողքին, բայց ահա հանկարծ նայեց կողքը ու տիրոջը չտեսավ, իր հորը չտեսավ, եւ աղաղակեց, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Արդար չկա, մեկն էլ չկա, ոչ ոք չկա, ոչ ոք բարի գործերով երկինք չի կարող գնալ, նորից ասեմ, անգամ Աբրահամը երկինք չգնաց բարի գործերով, բայց փրկվելուց հետո բարի գործերը անհրաժեշտ են բոլոր փրկվածների համար։ Եփեսացին 2-րդ գլխի 8-10 համարներում կարդում ենք, շնորհքով եք փրկված հավատի միջոցով, եւ դա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ գործերից, որ ոչ ոք չպարծենա, որովհետեւ նրա ստեղծվածն ենք Քրիստոս Հիսուսով որոշված բարի գործերի համար, որոնց Աստված նախապես պատրաստեց մեզ, որպեսզի դրանցով ընթանանք, որպեսզի դրանցով ապրենք։ Սա է Աստծո կամքը մեզ համար։ Մենք բարի գործերով չենք փրկվում, բայց հենց մենք ստանում ենք Աստծո պարգևը հավիտենական կյանքի եւ ծնվում ենք վերստին եւ դառնում Աստծո զավակ։ Սուրբ Գիրքն ասում է, որ մենք մեզ պիտի նվիրենք բարի գործերի համար։ Բարի գործերը Աստված պաշտություն չեն, բայց Աստված պաշտությունը անպայման իր մեջ բարի գործեր անպայման նկատի ունի։ Ինչու ես այսպես ձևակերպեցի, քիչ հետո հասկանաք։ Դրանք փրկության համար չեն, այլ փրկությունից հետո դրանք անելը Աստծո կամքն է մեզ համար։ Աստված մեզ փրկել է շնորհքով, որ մենք բարի գործերով ապրենք։ Այս մասին ես շատ եմ ասել, բայց էլի ուզում եմ, որովհետև սա խառնված է, հատկապես քրիստոնյական աշխարհում։ Եկեղեցիներից ոմանք կարծում են, փրկվում ենք եւ սուրբ ենք, ես բաներն անելով, եկեղեցիների ոմանք էլ ասում են, ի՞նչ բան անել, ապրի հավատքով, Քրիստոս ներել է, այսօրվա մեղք, անցյալի մեղք եւ ապագայի մեղք, արխային մեղք գործի։ Ոչ մեկն է ճիշտ, ոչ մյուսը։ Ճիշտ այն, ինչ որ ավետարանը սովորեցնում է։ Հավատքով մենք փրկվեցինք շնորհքի միջոցով, եւ Աստված մեզ համար, այդ փրկվածներիս համար պատրաստել է բարի գործերի համար ապրելու ընթացք։ Եվ վերջ։ Հիմա վերադառնանք Պետրոսի նամակին եւ հարցնենք. իսկ ի՞նչ է Աստված պաշտությունը։ Աստված պաշտության կյանքն այն է, երբ ամեն օր մարդն ավելի է ճանաչում եւ ավելի է նման դառնում Հիսուս Քրիստոսի։ Աստված պաշտությունն այն է, երբ որ մարդն ամեն օր ավելի է ճանաչում եւ ավելի է նմանվում Հիսուս Քրիստոսի։ Ես ինձանից ոչինչ աշխատում եմ չասել, ես բխեցնում եմ ամեն բան Սուրբ Գրքի խոսքից։ Ուրեմն, եթե Աստված պաշտությունն այն է, որ մենք ճանաչենք եւ նմանվենք Աստծուն, իսկ ինչպիսին Աստված։ Գիտեք, թող հանկարծ շփոթություն չառաջանա, երբեմն ասում ենք Աստծուն նման, եթե երբեմն ասում ենք Քրիստոսի նման, տարբեր չի, նույնն է։ Հիսուսն ասավ, ինձ տեսակ, հորը տեսակ։ Ուրեմն, Հիսուսն ասում էր, Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել,
Հովանու 1:18 Միացին որդին հորձոցում եղողը նա հայտնեց Այո մարդկանցից ոչ ոք Աստծուն չի տեսել Հիսուս եկավ որ նրան հայտնի մարդկանց Հիսուս եկավ որ հորը հայտնի մարդկանց ինձ եւ քեզ Հովանու 14:7-ում Հիսուսն ասաց Եթե ինձ ճանաչեիք իմ հորն էլ կճանաչեիք եւ սրանից հետո ճանաչում եք նրան եւ տեսել եք նրան Ֆիլիպոսն ասաց նրան Տեր Հորը ցույց տուր մեզ եւ բավական է Հիսուս նրան ասաց Այսքան ժամանակ ձեզ հետ եմ եւ ինձ չճանաչեցիր Ֆիլիպոս Ինչ տեսնողը հորն է տեսել դու ինչպես ես ասում հորը ցույց տուր մեզ Հիսուսն եկել էր հորը ցույց տալու համար Ուրեմն եթե մենք ուզում ենք Աստծուն նման լինել պետք է նման լինենք Հիսուս Քրիստոսին որ այս հստակությունն եմ ուզում մտնի Աստծո կամքն այն է, որ մենք ճանաչենք Հիսուս Քրիստոսին եւ լինենք Հիսուս Քրիստոսի նման ու լինենք Աստվածապաշտ։ Նորից ուզում կրկնել, Աստվածապաշտությունը Հիսուս Քրիստոսին ճանաչել է եւ Հիսուս Քրիստոսի նման լինել է։ Որպեսզի ուրիշները կարողանան ճանաչել Քրիստոսին մեր կյանքի միջոցով։ Պողոս Առաքյալը երկար բացատրեց. Հին մարդը հանեք, նորը հագեք, սուտ չխոսեք, իրար հետ արդարությամբ վարվեցեք։ Ձեր որպես Աստծո որդիներ, ձեր հորը նմանվեք։ Եվ այսպես շարունակ։ Այո, քրիստոնյությունը ծածկված, պահկված, գաղտնի ինչ որ բան չի։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք որպես քրիստոնյաներ ողջ հասակով պիտի կանգնենք այնտեղ որտեղ կանք մենք քրիստոնյա ենք եւ վերջ ամեն եւ մենք քրիստոնյա ենք ոչ թե նրա համար որովհետեւ մենք գալիս ենք եկեղեցի որովհետեւ մենք աստվածաշունչ ենք կարդում այլ որովհետեւ մենք ձգտում ենք նմանվել մեր առաջնորդին, մեր վարդապետին, մեր փրկչին եւ մեր Աստծուն։ Գիտեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, առիթ ունեցանք 1-2 եղբայրների հետ միտեղ այցելեցինք եւ մեր սիրելի բարեկամն ասում էր, «Էստեղ մեկը կա, քրիստոնյա է, շատ վատ է իրան պահում, շատ վատ է իրան դրսևորում եւ մենակ տենց առանցին ասավ, ոչ թե առանցին, այլ մի քիչ տենց մխիթարված ասավ, բայց լավ է, որ չեն, չգիտեմ, որ ինքը քրիստոնյա է։ Լավ է, որ քեզ չգիտեմ, որ դու քրիստոնյա ես։ Որովհետև եթե իմանան, կասեն, սա քրիստոնյությունը։ Հասկանում եք, Աստվածապաշտությունը Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչել է եւ Տեր Հիսուս Քրիստոսի նմանվել։ Որովհետև նա ում նախապես ճանաչեց, նախասահմանեց իր որդու Հիսուս Քրիստոսի պատկերին կերպարանակից լինել։ Մենք ստեղծվեցինք Աստծո պատկերով եւ Աստծո նմանությամբ։ Մարդը մեղանչելու պատճառով կորցրեցի եւ տեսքը եւ ամեն բովանդակություն։ Հիսուսն եկա, որ մարդկանց վերադարձնի։ Ինքը ծառայի կերպարանք հագա, որ մեզ Աստծո կերպարանքը վերադարձնի։ Ինքը մերժվեց Աստծո կողմից, որ մեզ Աստծո կողմից ընդունելի դարձնի։ Ինչ Աստվածապաշտություն է։ Մենք պատվեր ունենք ձգտելու նմանվել Հիսուս Քրիստոսին։ Եթե մենք ուզում ենք նմանվել Հիսուս Քրիստոսին, եւ եթե անգամ շատ ենք ուզում նմանվել Հիսուս Քրիստոսին, դա ինստինկտյան ինքն իրեն չի պատահի։ Չի կարող այնպես պատահել, որ մի օր մենք արթնանանք եւ տեսնենք, որ արդեն նման ենք Հիսուս Քրիստոսին։ Կախարդական փայտիկ չկա։ Կյանքը ընթացք է։ Աստվածապաշտությունը ընթացք է։ Քրիստոսին ճանաչելու եւ Քրիստոսին նմանվելու։ Քո ամեն օրը շինվում է նոր մարդ եւ քո ամեն մի օրում մեռնում է հին մարդը։ Ամեն մի օր քո հին մարդուց ինչ որ բան քո վրայից անում ես եւ ամեն մի օր Հիսուսի նման մարդուն դու հագնում ես։ Դա ինչպես է տեղի ունենում։ Չպատկերացնենք հիմա մեր, չգիտեմ, շորը հանեցինք հականք։ Երբ որ
Մեր բնավորություններից մեկը որ վատն էր եւ Հիսուսն այդպիսի բնավորություն չի ուզում որ մենք ունենանք երբ որ մի օր դրանից ազատվում ենք ուրեմն մենք հինը հանում ենք եւ շատ բնավորություն որ Հիսուսն ուներ որի մասին կարդում ենք մի օր հանկարծ մեր աղոթների աստվածպաշտությամբ մեր հաղորդակցության եկեղեցում լինելով եւ շատ ու շատ բաների պատճառով մենք նո բնավորության նոր լավ Աստուն հաճելի բնավորություն ենք ձեր բերում։ Ուրեմն հականք, կամած, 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 հականք նասկին, չգիտեմ ինչը, չգիտեմ ինչը, չգիտեմ ինչը, հետո վերարկուն։ Մինչև Հիսուս Քրիստոսի կատարյալ հասակի չափը։ Իհարկե, երկրի վրա Հիսուս Քրիստոսի կատարյալ հասակի չափը ունենալ հնարավոր չի։ Հիսուսին ամբողջությամբ լինել նման հնարավոր չի, բայց Աստված մեզ համար սահմանեց հավատացողներին նայում է Աստված իր որդու միջոցով։ Մեզ դրեց իր որդու մեջ, մեր պակասություններով հանդերձ, եթե մենք հավատում ենք, որպիսի մեզ տեսնի Հիսուս Քրիստոսի հետ։ Ամեն։ Ես ասեցի, որ չես կարող մի օր արթնանալ ու տեսնել, որ դու արդեն Հիսուս Քրիստոսին ճանաչում ես մեկ, երկրորդն էլ Հիսուս Քրիստոսին նման ես երկուս։ Դա հնարավոր չի։ Իսկ ինչ պետք է անել։ Պողոսը Տիմոթեոսին գրում է. «Այս խրատը եղբայրներին տալով Քրիստոս Հիսուսի բարի սպասավորը կլինես. Սնված հավատի խոսքերով եւ այն բարի վարդապետությամբ, որին հետևեցիր». Պիղծ ու պարավական առասպելներից հեռու մնա եւ ինքդ քեզ վարժեցրու աստվածպաշտության մեջ։ Վարժեցրու։ Վարժեցրու։ Գիտես, Պողոս Առաքյալն ասում, այս խրատը եղբայրներին տալով Հիսուս Քրիստոսի բարի սպասավորը կլինես։ Բոլոր նրանք, ովքեր այս խրատը ժողովրդին չեն տալիս, Հիսուս Քրիստոսի բարի սպասավորը չեն։ Ես ուզում եմ այս խրատը ձեզ փոխանցել։ Մենք պիտի Հիսուսին ճանաչենք եւ նրան նմանվենք։ Աստված պաշտությունն է սա։ Աստված պաշտությունը, չգիտեմ, մոն վառել չի, Աստված պաշտությունը եկեղեցի գալ միշտ ներկա լինել չի։ Պիտի կյանքդ փոխվի, պիտի նմանվես Հիսուսին։ Հիսուսի սկզբունքները, Հիսուսի խոսքերը քո համար պետքա լինի պարտադիր։ Ուրեմն Աստված պաշտությունը նաեւ ձերքա բերվում մարդու կողմից վարժեցնելով։ Եթե մենք աղոթք ենք անում, եթե մենք սուրբ գիրք ենք կարդում, եթե մենք ծում ենք պահում, եթե մենք եկեղեցի ենք գալիս, սրանք ամեն մեկը վարժանք է, վարժանք։ Հիմա ոմանք ասում են, դե մի կիրակի է, թողեք քնենք եկեղեցի, լավ է, մի կիրակի է, անձդ վարժեցրու աստվածպաշտության մեջ, վարժեցրու անձդ աստվածպաշտության մեջ։ Մեկը մտածում է, մի քիչ ուշ արթնացա, բուդիլնիկը չզանգեց, եկեղեցի այսօր չեմ գնա, նա մեկը եկեղեցին մեր տաննա, եկեղեցին ձեր տանը չի, ձեր տանը կարողա ձեր տան եկեղեցին լինի, բայց այս եկեղեցին ձեր տուն երբեք չի գա, դու պիտի գաս այս եկեղեցի, որպիսի գոհությամբ մտնես նրա դռներից և երկրպագությամբ նրա սրահները։ Որ կանգնես նրա առաջ։ Օ, գիտեք, հիմա մենք ամեն ինչ գիտենք։ Հիսուսն ասա, ոչ այս սարի վրա, ոչ այն սարի վրա, ամեն մարդ Աստված փնտրում է երկրպագուներ եւ տիրոջը պիտի երկրպագեն հոգով եւ ճշմարտությունը։ Ո՞վ ասել, որ սա Հիսուսի խոսքերը չի։ Իսկ բա եկեղեցին ում գնաց նա եւ ինչով գնված։ Եկեղեցին էլ Հիսուս Քրիստոսի արյունով գնվածն է։ Որի մասին ես կարդացի, ինքն էլ այդ եկեղեցու գլուխն է, իսկ մենք որպես տարբեր անդամներ իրար հետ, հոդերով եւ հոտակապերով միացած աճում ենք Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ։ Ամեն։ Ալելույա։ Ամեն մեկ իր տեղը։ Սրտի երկրպագությունը, սրտի հավատքը իր տեղը, իրար հետ միասին տիրոջ տալ ուրախությամբ տիրոջ տուն գալը իր տեղը, տիրոջ տնով ուրախանալը իր տեղը, մեր հաղորդակցությունը իր տեղը, առանցին մեր մենիկ պահերը Աստծո հետ իր տեղը, ոչ մեկը ավելորդ չի, ոչ մեկը մյուսին չի խանգարում, սրանք բոլորն իրար հետ միասին դառնում են մեզ համար աստվածպաշտություն եւ Հիսուս Քրիստոսի նմանություն։ Ամեն, հասկանում ենք իրար։ Մենք պիտի ճանաչենք նրան,
նրա խոսքի միջոցով, հալելույա, օրհնյալ լինի նրա խոսքը, նրա գործերի միջոցով, նրա վերաբերմունքը եւ նրա կամքը պիտի ճանաչենք նրա գրքի մեջ։ Որքան լսենք նրա խոսքը, որքան կարդանք նրա խոսքը, որքան այդ խոսքերի մեջ տեսնենք նրա գործերը, որքան նայենք նրա արածներին, այնքան կավելանա մեր ծարավը նրան նմանվելու։ Եվ հենց այդ ժամանակ ենք հասկանում, որ Աստված մաքրում է մեր կյանքը եւ մեզ դարձնում է ուրիշ մարդ, Հիսուս Քրիստոսի նման մարդ։ Այո, դա նորից կրկնեմ, դա մենք դա տեղի ունենում, երբ որ մենք տիրոջ երեսն ենք փնտրում, դա տեղի ունենում, որ մենք երկրպագում ենք տիրոջը այստեղ իրար հետ, դա տեղի ունենում, որ մենք մինչև այստեղ այնտեղից եկանք, որ տիրոջ երեսն էինք փնտրում, միասին աղոթում էինք, քանիսն էին այնտեղ, քանիսն էին այնտեղ։ Հալարում եք ձեր բարձր, այնտեղ շատ մարդիկ կար, շատ շատ, բոլորը բարձրացրեք, Տերը օրհնի ձեզ։ Աստված պաշտությունը ինչ որ տեղից քթած բան չի, որ վերցնենք ու դնենք գրպաններս կամ տանենք պահենք, ես Աստվածը պաշտեմ։ Աստված պաշտությունը Հիսուս Քրիստոսին ճանաչել եւ Հիսուս Քրիստոսի նման կյանք ապրել է։ Որովհետեւ երբ որ ասում ենք Հիսուսի նման, առանց շարունակությունն ասելու ոմանք մտածում են դե ի՞նչ է Հիսուսի նման։ Ինչ անենք, երկար մաս պահենք, բայց ի՞նչ անենք։ Չէ, մենք հասկանում ենք ինչ ասում։ Մենք նրան պիտի նվիրվենք ամբողջությամբ, ինչպես նա ամբողջությամբ նվիրվեց մեզ։ Մենք պիտի ընթերցենք ավետարանը, որն ամբողջությամբ Հիսուսի մասին է, եւ այնտեղ կարող ենք նրա մասին իմանալ, թե ինչպես ապրեց, ինչպես մարդկանց վերաբերվեց։ Եվ այստեղ Պետրոսը գալիս է մեզ օգնության, եւ առաջի Պետրոս 2:21-ում կարդում ենք. Հենց դրա համար մեզ էլ կանչեց, որովհետեւ Քրիստոսն էլ չարչարվեց ձեզ համար, ձեզ օրինակ թողելով, որ գնաք իր հետքերով, որ մեղք չգործեց եւ նենգություն չկար նրա շուրթերին։ Ով նախատվեց, բայց նախատինքով չպատասխանեց, տարապեց, բայց չսպառնաց, այլ դատաստանը արդար դատավորին հանձնեց։ Ինչպիսի հրաշալի օրինակ։ Պողոս Առաքյալն ասում է. Քրիստոս չարչարվեց ձեզ համար օրինակ թողելով, որ դուք էլ գնաք նրա հետքերով։ Որն էր նրա հետքը, ով ա ուզում Հիսուսի հետքերով գնա։ Լսեք, ով մեղք չգործեց, Հիսուսի հետևից գնում ա նա, ով մեղք չի գործում։ Չխափեք ձեզ, այսպես ա գրված այստեղ։ Գնացեք լավ ուսումնասիրեք, իմ ասած սխալները այս հատվածների միջից բերեք, ասեք, որ սխալ ասեցիր, ով մեղք չգործեց, նենգություն չկար նրա շուրթերին։ Ձեր շուրթերը պահեք, լեզվի ձեռքն ա մարդու կյանքը, նենգություն թող չլինի ձեր շուրթերում, ժողովուրդ տարածված ա բամբասանքը, նենգախոսությունը, չարախոսությունը մի արեք, եթե դուք ուզում եք Հիսուսին նմանվել, իսկ եթե դուք ուզում եք մեծ բանսարգույն նմանվել, որքան կուզեք արեք։ Սատանան բանսարգույ է եւ եղբայրների չարախոսը, Հիսուս բարեխոս ա հոր աջ կողմում։ Եթե դու ուզում ես Հիսուսի կողմ, Հիսուսին նմանվես, նմանվի Հիսուսին իր քո բարեխոսությունով։ Ամեն։ Ես գիտեմ, այսօր չեմ կարոզում, սովորացնում եմ, այսօր շատ լավ դասը, մեր դասը, իմ դասը։ Ամեն։ Ուրեմն, մեղ չգործեց շուրթերի վրա։ Նենգություն չկար, երբ որ նախատեցին, չպատասխանեց, երբ որ տարապեց, չսպառնաց,
Դե ի՞նչ տարապելու չսպառնանք, հələ մի բան չեղած, հələ սպասի, դու չես ճանաչում, թե ում հետ գործունն ես։ Դու չգիտես ես ով եմ։ Հələ չգիտես, բա քերիս ով է, եւ այսպես շարունակ։ Կարո՞ղ եք, եթե ուզում եք Հիսուսի նման, մեղք չգործեց, նենգություն չկար նրա շուրթերին, նախատվեց, բայց նախատինքով չպատասխանեց, տարապեց, բայց չսպառնաց։ Այլ դատաստանը արդար դատավորին հանձնեց։ Ալելույա։ Տերը իմ դատավորն է։ Եվ վերջ։ Տերը գիտի արդարների դատը վարել։ Տերը գիտի անորեններին պահել չարության օրվա համար։ Նրանք ովքեր իսկապես ուզում են Աստծուն նմանվել, ինչպես սիրելի որդիներ, Քրիստոս լավագույն օրինակն է ու լավագույն ցուցադրությունն է մեզ համար օրինակ թողեց նա։ Սուրբ գիրքն այսպես է սովորեցնում։ Նորից կրկնեմ եւ ասեմ, Աստված պաշտությունը դա Քրիստոսին ճանաչել է եւ Քրիստոսի նմանվել է։ Առաջի Պետրոս 2-րդ գլխի 9-ից 11-12 համարները ես ուզում եմ կարդալ։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-ից 11 համարները։ Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ, որ դուք մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, դուք որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն կտաք, սիրելիներ, աղաչում եմ ձեզ ինչպես պանդուխներ եւ օտարականներ, հեռու մնաք մարմնավոր ցանկություններից, որ կռվում են հոգու դեմ։ Եվ ցույց տվեք ձեր բարի վարկը հեթանոսների մեջ, որպեսի ինչի համար, որ ձեզ չարագործների պես բան փասում են, ձեր բարի գործերը տեսնելով Աստծուն փառավորեն այցելության օրը։ Ալելույա։ Ես սիրում եմ Պետրոսին։ Մի ժամանակ ինձ թվում էր ամենա խոր աստվածաբանության բաները գրելա Պողոսը, բայց կամաց-կամաց ես հասկանում եմ, Պողոսն իր պարզությամբ մի նախադասություն է գրում, որ սա հասկանալը մինչև վերջ, ու շատ դժվար է։ Ամենաիմաստուն հիմա ինձ համար ավետարանի մեջ Պետրոսն է իր խոսքերով։ Իհարկե չեմ թերագնահատում, Պետրոսն ասում է, մեր եղբայրը Պողոսը, որ շատ խրթին բաներ ունի, հասկացանք, բայց Պողոս առաքյալը ինչ է ասում։ Սա լավագույն հատվածներից է, որ լուսաբանում է մեր կողմից քննարկվող հարցը, շատ հրաշալի կերպով հասկանալու համար, ինչ է աստվածպաշտությունը։ Ուրեմն, այստեղ խոսելով մեր քննարկվող հարցի մասին, կարող ենք շատ բան գտնել։ Գտնել առաջինը, աստվածպաշտությամբ ապրողների, նրանք ովքեր ուզում են Քրիստոսին ճանաչեն, նրանք ովքեր ուզում են Քրիստոսին նմանվեն, եւ նրանք ուզում են վարժեցնեն իրենց անձերը աստվածպաշտության մեջ։ Եթե մենք քրիստոնյա ենք, մենք Աստծո սեփականությունն ենք, մենք հատուկ ժողովուրդ ենք, առանձնացած Աստծո համար, հատուկ նպատակի համար։ Ամեն։ Դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ։ Ո՞ւմ է վերաբերվում։ Ինչ որ մեկի, ինչ որ ոմանց, հատուկ պոպոզներ ունեցողներին, հատուկ շորեր ունեցողներին, բոլոր հավատացողներին, բոլոր հավատացողներին, անկախ տարիքից, անկախ ազգությունից, անկախ ամեն բանից, անկախ եկեղեցիական պատկանելությունից, անկախ ամեն բանից, Քրիստոսին հավատացողները, Քրիստոսին ճանաչել ցանկացողներն ու ձգտողները, Քրիստոսին նմանվել ուզողները, եւ աստվածպաշտությամբ կյանքով ապրելու ձգտողները ընտիր ցեղ են, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ պատմեն նրա առաքինությունները, որ խավարից մեզ կանչեց իր որդու զարմանալի լույսի մեջ, որ մի ժամանակ ժողովուրդ չէինք, բայց հիմա Աստծո ժողովուրդ ենք։ Ալելույա։
Ուզում եմ մի պահ անջատես ուղեղդ ու մտածես այս արտահայտության վրա։ Մի ժամանակ։ Ով էիր դու մի ժամանակ։ Ով էիր դու մինչև Հիսուս Քրիստոսին ճանաչելը։ Ով էիր դու մի ժամանակ։ Եվ ուզում եմ անմիջապես տեղափոխվես, բայց հիմա ընտիր ցեղես, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, ո Տեր իմ Աստված, ինչու եք այդքան սառը։ Ալելույա։ Ուրեմն Առաջի Կորինթացի 6-րդ գլխի 19-20 համարում գրված է. Դուք չգիտեք, որ ձեր մարմինը տաճար է Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, որն Աստծուց ունեք, և դուք ձերը չեք, ձեր տերը չեք, որովհետև մեծ գնով գնվեցիք, ուստի փառավորեք Աստծուն ձեր մարմնի և ձեր հոգու մեջ, որոնք Աստծունն են։ Մի ժամանակ, բայց հիմա դուք չգիտեք, հիմա դուք չգիտեք, նախկինում ով էիր մոռացի հիմա, հիմա դուք չգիտեք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք, ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեր մեջ է, որն Աստծուց ունեք և դուք ձեր տերը չեք, կյանքը իմն է, ոնց ուզեմ կապրեմ, հա, ես ստեղ ասում եմ պրիվետ, կյանքը քոնը չի, կյանքն Աստծունն է, և դուք ձեր տերը չեք, որովհետև մեծ գնով գնվեցիք, դուք հասկանում եք, որ Քրիստոսն իր արյունով գնեց ձեզ, ամեն, ես գնված եմ, և թանկ գնահատված, ես այնքան թանկ էի, որ աշխարհի որևէ հարստություն ինձ չէր կարող գնել, ստիպված, այս թանկ բանը տեսավ Հիսուսը, իր արյունով վճարեց կինը։ Ալելույա։ Ուրեմն փառավորեք Աստծուն, փառավորեք Աստծուն, նախկինում ինչ էր անում չգիտեմ, անարգում էր, այսօր փառավորիր Աստծուն, հներն անցել են, ամեն բան նոր է եղել, Հիսուս հայտնվեց քո կյանքում և ամեն բան փոխեց, քո ամոթը պատվով փոխարինեց, քո մեղքը արդարությունով, որ փառավորես նրան, քո մարմնով և քո հոգով, որ Աստծուց ունես, և մարմինն ունես Աստծուց, և հոգին ունես Աստծուց, ամեն, փառք Տիրոջը, ալելույա, մենք մերը չենք, որովհետև մենք թանկ գնով ենք գնվել, այստեղ ես մի շատ կարևոր դիտարկում եմ ուզում անել, շատ ուշադրություն, ես այստեղ մի շեշտադրում եմ ուզում անել, գիտենալով, որ մենք հողից ենք վերցվել, և ոչինչ ենք առանց Աստծու, ով չգիտի սա, բոլորս պիտի իմանանք, բայց սա սկզբի չեշտում եմ, որ հիմա երբ որ ասեմ, հասկանաք, որ ես հավասարակշռությունը տեղն եմ տպահում, բայց նաև պիտի հրաժարվենք որդ լինելու, հող լինելու և մոխիր լինելու աստվածաբանությունից, ուշադիր լսեք, որովհետև մենք Աստծո սեփականությունն ենք, մի ժամանակ ես որդ էի, ոչինչ էի, հիմա ես Աստծո սեփականությունն եմ, ընտիր ցեղ, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, ես իշխանություն ունեմ Աստծո որդին լինելու, այդպես է գրված, ամեն, փառք Տիրոջը, մենք Աստծո սեփականությունն ենք, և թեև անոթը Աստված հողից է շինել, բայց հողը անոթի մեջ մեծ Աստվածային թանկ գանձ է դրել,
չգիտեք, որ ձեր մարմինները սուրբ հոգու տաճար են, որն Աստուծո ունեք։ Հիմա կարդանք Պետրոս Պողոսը ինչ ասում, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին, իսկ մեզ որպես ձեր ծառաների Հիսուսի համար, որովհետև Աստված, որ հրամայեց, որ խավարի մեջ լույս ծակի, քո խավարի մեջ Աստված հրամայեց, որ լույս ծակի։ Երբեմն մենք խոսում ենք, ինձ հարցնում են, ասում են ինչի՞ց է, որ մենք այս մարդկանց միտքը փակ է եւ այլ եւ այլ, մեկ երկու օր առաջ այդպիսի մի խոսակցություն եղել եւ ես ասել եմ, կարծում ես սա մեր առավելությունն է, որ մենք հասկացել ենք, Աստված մեր միտքը լուսավորեց, ամեն, օրհնյալ լինի Աստված, Աստված, որ հրամայեց, որ խավարի մեջ լույս ծակի, ինքը մեր սրտերի մեջ ծակեցրեց Աստծո փառքի ճանաչողության, Աստծո փառքի ճանաչողության լույսը, որովհետև նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ ամեն բան, ինչ որ մեզ պետք է կյանքի ու աստված պաշտության համար, Հիսուս Քրիստոսին ճանաչելու։ Աստված մեր սրտերի մեջ ծակեցրեց Աստծո փառքի ճանաչողության լույսը, ի դեմս Հիսուս Քրիստոսի, բայց այս գանձն ունենք կավե անոթներում, որ զորության գերազանցությունը Աստծուց լինի եւ ոչ թե մեզանից, ալելույա։ Այո, ես ոչինչ եմ, բայց Աստված ինձ թանկ գնով է գնել։ Այո, ես հողից շինված եմ, բայց Աստված վերցրեց այդ հողի անոթը եւ մեջը թանկ Աստվածային գանձ դրեց։ Այո, մի օր այս հողի անոթը պիտի կոտրվի, բայց այդ գանձը մնալու է հավիտյան։ Ալելույա։ Իսկ հողը մի օր Աստված հարություն պիտի տա, կենթանացնի։ Ալելույա։ Օրհնյալ լինի Աստված։ Բայց դուք ընտիր ցեղեք, թագավորական քահանայություն, ձեռքը դիրքո վրա, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, ով ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ։ Այո, նորից պիտի կրկնեմ, այս խոսքերը հատուկ մի խմբի չի վերաբերվում, այլ բոլոր փրկված քրիստոնյաներին։ Աստված իր ժողովրդին Մովսեսի միջոցով ասում էր, երկրորդ օրինաց գրքում 7:6, որովհետև դու սուրբ ժողովուրդ ես, քո Տեր Աստծու համար, քո Տեր Աստվածը քեզ ընտրել է, որ դու նրա համար սեփական ժողովուրդ լինես։ Սեփական ժողովուրդ, Աստծո սեփականություն ուր եք։ Ալելույա, փառք Տիրոջը։ Հիսուսն ասում էր, եթե աշխարից լինեիք, ապա աշխարն իրենը կսիրեր, բայց որովհետև աշխարից չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարից։ Դու ընտրված ես աշխարից։ Հիսուսն ընտրել է քեզ աշխարից։ Ալելույա։ Նաև շարունակում էր ու ասում էր մի ուրիշ տեղում, աղոտք էր անում հորը եւ ասում էր, նրանք, որ տվեցիր ինձ, նրանք աշխարից չեն, ինչպես ես էլ աշխարից չեմ, Աստված պաշտությունը Աստուն ճանաչել է եւ նրան նմանվել։ Ամեն։ Ում ուզում ես նմանվել, ինք այս աշխարից չէր եւ քեզ ընտրեց, որ դու էլ այս աշխարից չլինես։ Սխալ մի հասկացեք, մենք ապրում ենք, Աստված ձեզ երկար կյանք տա, այս աշխարհի վրա պիտի ապրեք, կամ մինչև Հիսուսին դիմավորելը, կամ մինչև ձեր մահկանացուն կնքելը, բայց դու նրա սեփականությունն ես, այս աշխարից քեզ ազատեց, աշխարհի սկզբունքներից, աշխարհի չափանիշներից, աշխարհի օրենքներից, որ ապրես իր թագավորության օրենքներով, թագավորության չափանիշներով։ Ամեն, ամեն, ամեն։ Ես պիտի արագացնեմ, իմ մոտ չի ստացվում, չգիտեմ, հալածանքի մեր հայրենիքը երկնքում է, ամեն։ Երկրորդ բանը, որ ես ուզում եմ ասել, հետևյալն է, որ այստեղ երկրի վրա Աստծո համար օտարականներ և պանդուխներ ենք և Աստծո դեսպաններ ենք։ Ես Աստված պաշտության մասին եմ խոսում, Աստված պաշտ մարդիկ պիտի իմանան, որ իրենք Աստծո սեփականությունն են մեկ,
Հիմա երկրորդ Աստվածպաշտ մարդիկ պիտի իմանան, որ այստեղ երկրի վրա Աստծո համար օտարականներ եւ պանդուխներ եւ Աստծո դեսպաններ են։ Երկրորդը Պետրոսն ասում է 2:11-ում. Սիրելիներ, աղաչում եմ ձեզ, ինչպես պանդուխներ եւ օտարականներ հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որ մարմնավոր որ կրվում են հոգու դեմ եւ ցույց տվեք ձեր բարի վարքը հեթանոսների մեջ։ Օտարներ եւ պանդուխներ կան էստեղ։ Նրանք ովքեր Աստծո սեփականությունն են, նրանք այս աշխարի վրա պանդուխներ եւ օտարականներ են, որովհետեւ նրանց երկի նրանց հայրենիքը երկնքում է։ Աբրահամի, Իսահակի, Հակոբի մասին գրված է, որ նրանք վրաններում ապրեցին, սպասելով այն քաղաքին, որի ճարտարապետն ու արարիչը ինքը Աստված էր։ Ինձ համար պատրաստված քաղաք կա Սուրբ Երուսաղեմը։ Ավելին ասեմ, ավելի ստույգ։ Ինձ համար պատրաստված բնակարան կա։ Հասցեն, չգիտեմ, գիտեմ, որ երկնքում է։ Սիրելիներ, եթե մենք այս մտքերով չապրենք, այս աշխարհը մեզ կուլ կտա։ Կգնանք ու կվազենք, թե մի հատ էլ ավելի ձետ տանենք, կամ չգիտեմ մի կիլո էլ։ Տեր իմ Աստված, անհավատությամբ մի ապրեք։ Դուք հավատքի քայլ արեք։ Ինձանից առաջ այստեղ բարձրացողը շատ հրաշալի բան ասեց. Հավատքով ապրեք, թե չէ կմեռնեք։ Ոչ պահուստ ձեթը, ոչ էլ շաքարը եւ ոչ էլ ալյուրն ու ցորենը քեզ կպահի։ Այո, խելամիտ եղեք, շատ մարգարեներ ասում են, վերջի օրերում սով պիտի լինի, եթե կարող եք ինչ-որ բաներ ամբարել, ամբարներ, բայց իրեք հատ ձեթով դու պետք է ինչ արտնուցես։ Երբ որ տեսնում ես գլուխները կորցրած, ոնց որ ցույց էին տալիս COVID-ի սկզբից ամերիկացիները, որ են իրենց մեծ Ամերիկայում այդ սայլակները շատ մեծ են, մեր մի 3 հատ սայլակ կտեղավորի դրանց մեջ, իրանք էլ են մեծ։ Երբ որ ցույց էին տալիս, թե ոնց են այդ հսկայական մի բանի մեջ, մի գրուզավիկ զուգարանի թուղթ լցրել, մտածում էիր, Տեր իմ Աստված, Երանի ինենց հուսասես զուգարանի թղթին, ոնց որ Աստուն հուսաս այնպես, ոնց որ ես զուգարանի թղթին ես հուսում։ Ձեր հույսն Աստծո վրա դրեք, ամոթը մի խառնվեք իրար։ Ես 3 պատահական իմացա, մեկն ասեց, որովհետև ես վերջի մի շաբաթվա ընթացքում խանութ չեմ մտել, ասեցին, որ այնտեղ, չգիտեմ, իրար անցումը ինչ են անում, կոտորում են, կյանքում այ խնդիրը։ Տեր իմ Աստված, կյանքի մահի խնդիրը լուծում է եկեղեցում ժողովուրդ, ոչ մի սիտի կո կյանքի արծի չի լուծում։ Ալելույա։ Մենք օտարներ եւ պանդուխներ ենք, առաջին Աստծո սեփականությունն ենք, չմոռանաս, Աստվածպաշտ մարդ դու Աստծո սեփականությունն ես։ Այն ես մի քանի անգամ ասել եմ, բայց այստեղ էլի ասեմ, Պուշկինը մի պատմվածք ունի, պատմվածքը կարծեմ Կապիտանի աղջիկը, եւ այնտեղ մի պատմություն է բանանում, դա հիմնականում Եմելյան Պուգաչովի Աբստամբության ժամանակների գրված պատմությունն է, եւ այնտեղ ասում է, որ Պուգաչովը, Եմելյան Պուգաչովը, այդ Աբստամբը, որ զորքեր հավաքել, հանդիպում է մի հատ կալմիկի, եւ կալմիկը իմաստուն մարդալին եւ իրան մի բան է պատմում, գրքի մեջ է գրված։ Ասում է, մի օր արծիվն ու ագրավը հանդիպում են իրար, արծիվը ագրավին հարցնում է, ինչպես է պատահում, արծիվը ագրավին, ինչպես է պատահում, որ դու լեշ ես, լեշով ես սնվում եւ ապրում ես 300 տարի, ես ամեն օր թար մարյուն եմ կծում, բայց ապրում եմ 50 տարի։ Ագրավն ասում է, շատ պարզ է, արի գնանք, ես էլ քեզ այդ ճանապարհը ցույց տամ։ Գնում են, մի լեշի վրա են իջնում, եւ լեշը ագրավի այն ամենասիրելի կերակուրն է։ Արծիվը մի հատ է կծում, դուրը չի գալիս, երկրորդն է կծում, տեսնում է, որ ագրավը վայելում է այդ լեշը,
ասում է ավելի լավ է ապրել 50 տարի եւ սնվել թարմ արյունով, քան թե ապրել 500 տարի եւ սնվել լեշով ու թափահարում այի թևերն ու թռնում է։ Դու աստծո սեփականությունն ես, լեշով չսնվես։ Լեշը քո համար չի։ Լեշը մեր համար չի։ Ամեն։ Ամեն, ամեն այդ չգիտեմ մոխրակույտի վրա քու ջուջանել պետք չի, դուք հավ չեք, դուք աստծո սեփականությունն եք։ Ամեն, ամեն, ամեն։ Ջոն Բունյանը 1641 թվականում բանտում գրեց քրիստանյոսի ճամփորդությունը գիրքը, որը դարձավ ամբողջ աշխարհի բոլոր ժամանակների մեծագույն բեսելերը, թարգմանվել է գրեթե բոլոր լեզուներով եւ հազարավոր, միլիոնավոր օրինակներով։ Եվ մինչև հիմա 1641 թվական, արդեն 400 տարի, եւ այդ գրքի մեջ պատմում է մի քրիստանյոս անունով փրկված քրիստոնյայի դեպի երկինք գնալու ճամփորդության պատմությունը։ Նա գնում էր դեպի երկնային քաղաքը, նրան հանդիպում էին արքելքներ, նրան հանդիպում էին հրապույրներ, նրան հանդիպում էին գայթակղություններ, հանդիպում էին երկմտություններ, հուսահատություններ, բոլորը չեմ կարող թվարկել, այնինչ որ այսօր հանդիպում է քեզ։ Չէ, դու արդեն դրանցից ազատ ես, ազատ չես, եւ ազատ չես լինելու մինչեւ վերջի օրը, պայքարի որ ազատվես, չհարմարվես ոչ մի բանի հետ։ Եվ այս ամենը, ինչին որ ինքը հանդիպում էր, նա կարողանում էր հաղթահարել այն ձգողականությամբ, որ երկնային քաղաքը ունի։ Երկնային քաղաքը քեզ ձգում է արդյոք։ Դու ապրում ես երկնային քաղաքում։ Թե երկնային քաղաքի մասին խոսում ենք մենակ եկեղեցում։ Երկնային քաղաքը, Սուրբ Երուսաղեմը, որն Աստված պատրաստել է մեզ համար, աչք չի տեսել, ական չի լսել, մարդու սիրտ չի ընկել, բայց Աստված պատրաստել է իրան սիրողների համար։ Աստուն սիրողներ կան էստեղ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը, ալելույա։ Ուշադիր լսեք, նշաններից մեկը, որ մարդը ձգտում է լինել Քրիստոսի նման, այն է, որ մարդը ձգտում է լինել այնտեղ, որտեղ Քրիստոսն է։ Ամեն։ Կողոսացից 3:1-2. Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա փնտրեք վերինները, որտեղ Քրիստոսն է Աստծո աջ կողմում, վերին բաները մտածեցեք, ոչ թե երկրի վրայինները, որովհետև դուք մեռաք եւ ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Ալելույա։ Վերին բաները մտածեցեք։ Երրորդ բանը, առաջինը, մենք Աստծո սեփականությունն ենք, երկրորդը օտարներ եւ պանդուխներ ենք, հայրենիք ունենք, որը ձգում է մեզ այնտեղ, եւ երրորդը, որ մենք այստեղ ենք, որ քարոզենք նրա առաքինությունները։ Առաջի Պետրոս 2:9 ասում է, որ քարոզենք նրա առաքինությունները։ Նա մեզ խավարից կանչեց իր լույսի մեջ, որ քարոզենք նրա առաքինությունները։ Նրա գործերը պատմելը, նրա սերը հայտնելը, նրա վկաները լինելը, մեր կյանքը պիտի վկայություն լինի նրա մասին, ու մենք ուզում ենք նմանվել։ Այո թե ոչ։ Այո։ Պետրոսը գրում է 2:12-ում, առաջին Պետրոսում. Ցույց տվեք ձեր բարի վարկը հեթանոսների մեջ, որպեսզի ինչ բանի համար, որ ձեր չարագործի պես բամփասում են, ձեր բարի գործերը տեսնելով Աստծուն փառավորեն այցելության օրը։ Աստված պաշտները բարի գործերով պիտի լրացնեն իրենց բամփասողներին։ Եվ ոչ թե դու ինչ ասեցիր, այսօր այնքան քրիստոնյաների մեջ, այնքան հարցեր կան, որոնք պարզաբանում են, եւ այդ պարզաբանությունները ոչ քրիստոնյական մեղմ արսեն, ոչ քրիստոնյական տեսք են ունենում։ Ուրեմն, եւ ես ուզում եմ կարդալ 2 Պետրոս առաջի գլխի 5-6 համարները, որպիսի նորից մեկ անգամ ընդգծեմ, թե ինչ է Աստված պաշտությունը։ Եվ սրա համար, ամեն ջանք գործադրելով, ձեր հավատի վրա ավելացրեք առաքինություն, առաքինության վրա գիտություն, գիտության վրա ժուշկալություն, ժուշկալության վրա համբերություն, համբերության վրա Աստված պաշտություն, Աստված պաշտության վրա եղբայրասիրություն, եւ եղբայրասիրության վրա սեր։
Աստված պաշտություն ավելացրեք ձեր հավատքի վրա։ Ձեր հավատքի վրա Աստված պաշտություն ավելացրեք։ Ինչ է Աստված պաշտությունը? Ասեք։ Ճանաչել Հիսուսին, նմանվել Հիսուսին, Հիսուսի օրինակով ապրել, նրա հետքերով գնալ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եվ վերջինը եւ չշարունակեմ։ Աստված պաշտությունը ցույց է տալիս, թե ում ենք մենք պատկանում։ Այսինքն, եւ պիտի ապրենք այնպես, որ մեր կյանքը ցույց տա մեր պատկանելությունը։ Ամեն։ Ես մի պատմություն կարդացի, հին պատմություններ, ափսոս, այդ պատմությունները մեր օրերի համար հին է, որովհետեւ այդ պատմությունների մեջ մենք կարծես թե արդեն հրաժեշտ ենք տվել այդ լավ պատմություններին։ Ինչ որ մի տեղ, որտեղ հիմնականում զվարճություններ էին, հանկարծ մեկը մյուսին առաջարկում է իր ընկերոջը սեղանի շուրջ նստած, ասում է եկեք կարդ խաղանք, եւ սա ասում է, գիտես, ես քրիստոնյա եմ։ Ասում է, քրիստոնյա ես, ասում է, այո։ Ասում է, բա որ քրիստոնյա ես, այստեղ ինչ գործ ունես։ Գնացեք այնտեղ, որտեղ պետք է գնալ, եւ մի գնացեք այնտեղ, որտեղ պետք չի գնալ։ Արեք այն ամենը, ինչ որ պետք է անել, ինչ որ վայել է Աստված պաշտությամբ ապրել ցանկացողների համար, եւ մի արեք այն ամենը, ինչը վայել չի Աստված պաշտությամբ ապրող մարդկանց համար։ Ամեն, ամեն։ Ալելույա։ Մի մարդ պատմում էր, որ իր հայրը շատ մեծ հովիվ էր, շատ մեծ եկեղեցու, եւ ասում է, հայրս ինձ տանը շատ խոնար էր իրեն պահում, բայց մայրս ինձ միշտ ասում էր, հիշիր, թե դու ում տղան ես, հիշիր, թե դու ում տղան ես, հիշիր վերջապես, թե դու ում տղան ես, հիշիր վերջապես, թե դու ում աղջիկն ես։ Ուստի նմանվեք հորը, ինչպես սիրելի որդիներ, կամ ավելի ճիշտ, որպես Աստծուն սիրող որդիներ, որպես հորը սիրող որդիներ։ Ամեն, ամեն։ Վերջացնեմ, վերջացնեմ, որովհետև Սուրբ Գիրքն ասում է նաև հետևյալը. Կամ չգիտեք, որ ձեր մարմինները տաճար է Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, որն Աստծուց ունեք եւ դուք ձերը չեք, որովհետև մեծ գնով գնվեցիք, ուստի փառավոր եք Աստծուն ձեր մարմինների եւ ձեր հոգիների մեջ, որոնք Աստծունն են։ Լավ, շարունակելով վերջացնեմ, ես մի մարդ եմ ճանաչում, ես եկեղեցուց եմ, դուք բոլորը ճանաչում եք, շատ հրաշալի մարդ, Աստծո ծառա, աղոթքի մարդ, վերջը։ Ինքը նախկինում հայտնի սպորտսմեն է եղել, եւ որ նոր եկել էր եկեղեցի, շատ տարիներ առաջ էր, իր խոսակցության թեման հենց այդ սպորտաձևն էր, այդ սպորտի աստղերն էին, այդ սպորտի աստղերի մասին էր խոսում, այդ դրաս նկարներն ուներ, բոլորի կենսագրություններն ուներ, համարա թե ասեցի, թե ովա, բայց գրքի ինքեք։ Դրանք իր հայրեն, ասեմ, լեզուն մի քիչ աղքատա, օրինակ ռուսերենում կա եւ իդալ եւ գումիր, դրանք տարբեր բաներ են, տարբեր բովանդակություն ունեն, որտեղ պետք է օգտագործում են իդլը որպես կուրկ, որտեղ, որ չգիտեմ, ուզում անմանվի, դրան էլ ասում են, չգիտեմ, հասկանում եք, հիմա հայրեն բարձ չկա, այդ ժամանակ չեմ ուզում այդ մարդու զգացմունքները վիրավորեմ, այդ ժամանակ այդ բոլոր մարդիկ, որոնք իր իդեալներն էին, իր կումիրներն էին, նրանց մասին էր խոսում։ Ով ա քո իդեալը, ով ա որին ուզում ես նմանվես, ում ես ուզում նմանվես, դե նրա մասին խոսա, նրա մասին պատմի, ասա քանի գոլ ա խփել։ Վերջապես ասեցի, հասկանում եք ինչի մասին ա խոսքը։ Տեր օրհնի ձեզ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, վարժեցրու անձդ Աստված պաշտության մեջ։ Ինչ է Աստված պաշտությունը։
այսօրվանից ցկտենք այդպիսի կյանք ունենանք։ Սա է Աստծո կամքը։ Եվ Աստված այս տունը մեզ տվել է, որ հենց այս բաների մասին խոսենք։